Գյումրու թիվ 4 դպրոցի նախնական զինվորական պատրաստվածության դասասենյակն անվանակոչվել է ապրիլյան պատերազմում հերոսացած Տիգրան Աբգարյանի անվամբ։ Տիգրանի անունը հավերժ կմնա ապագա սերունդների հիշողության մեջ։ Այսօր էլ հերոսածին մոր աչքի արցունքը դեռ չի ցամաքել, սակայն հոգին հպարտ է, քանի որ որդին կյանքը զոհել է հանուն հայրենիքի։ Թշնամու դեմ հերոսաբար մարտնչել ու խոցել է հակառակորդի մի քանի տանկ։ Տիգրանը նահատակվեց, բայց չմահացավ։ Նա դասվեց հերոսների դասին, իսկ հերոսներն անմահ են։ Նախնական զինվորական պատրաստվածության դասասենյակի անվանակոչումից հետո դպրոցում տեղի է ունեցել հուշ ցերեկույթ, նվիրված 2011 թվականին դպրոցի շրջանավարտ Տիգրան Աբգարյանի հիշատակին։ Բոլորս գիտենք, թե ապրիլյան 4 օրերի պատճառով ինչպիսի ցնցում ապրեցինք։ Բոլորս հասկացանք, որ քառօրյա պատերազմ կոչված այդ օրերին անօրինակ ինչպիսի սխրագործությունների ականատեսը դարձանք։ Հասկացանք, որ մեր հայրենիքը սկսվում է սահմանից, սահմաններում կանգնած զինվորներից։ Գյումրու համար 4 հիմնական դպրոց, պետական ոչ առևտրային կազմակերպության, նախնական զինպատրաստության դասասենյակը անվանակոչել ապրիլյան քառօրյա պատերազմում զոհված հերոս, դպրոցի 2011 թվականի շրջանավարտ Տիգրան Աբգարյանի անունով, դպրոցի տնօրեն Համբարձումյան։ Դասասենյակի բացման պատիվը վերապահում եմ Տիգրան Աբգարյանի հայրիկին Արամ Աբգարյանին։ Հոգևոր օրհնութեամբդ զշինութիւնս զայս եւ զլսարանս եւ զամենայն սանս սորա, պահեա պահպանեա ընդ հովանեաւ սուրբ եւ պատուական խաչի քո ի խաղաղութեան, փրկեա յերեւելի եւ աներեւոյթ թշնամւոյն, արժանաւոր իւր գոհութեան փառաւորել զքեզ ընդ Հօր եւ ընդ Սրբոյ Հոգւոյդ, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։ Դու մեր Տիգրան հերոս ու քաջ, խոնարհվում ենք մենք քո առաջ։ Դու քո կյանքը մեզ զոհեցիր, նենգ թշնամուն զարկ տվեցիր։ Կռիվ տվիր ազգիդ համար, հարգանք ու փառք քեզ անհամար։ Դու միշտ կապրես հայի սրտում, հանգստություն քո քաջ հոգուն։ Հմուտ տանկիստն առանց վարանելու նետվեց մարտի, ոչնչացրեց հակառակորդի 3 տանկ։ Ցավոք ինքն էլ զոհվեց։ Այս խորը ցավին միախառնվել է հպարտությունը։ Տիգրանը ներկայ է գտնվելու մեր բոլոր դասաժամերին եւ նրա լուռ ներկայությամբ ոգեշնչելու է այս դասասենյակում սովորող յուրաքանչյուր աշակերտի։